Հայի մոտ էս մտածողությունը չի, հայի մոտ լրիվ տարբեր է, 30,000 փրկեցի, հերոս եմ, չել փրկել, հարցը դա չի, որովհետև 30,000-ին չէր կարա 500 հոգի շրջապատեր, պատմությունը համաշխարհային ռազմագիտությունը չունի դենց օրինակ, որ 500 հոգին շրջապատի 30,000 հոգու, և 30,000 հոգին ստիպված լինի կամ հանձնվել, կամ սպասայիսը բեկստվեմ ասում չէ Մաուգլի, հայի մոտ ամեն ինչ սխալ է, ամեն ինչ սխալ է, հաղթանակը սխալ է, հաղթանակի հասկացողությունը սխալ է, պարտության հասկացողությունը սխալ է, պետության հասկացողությունը սխալ է, եկեղեցու հասկացողությունը սխալ է, չի հասկանում եկեղեցին, չի ճանաչում իր եկեղեցուն, չի սիրում իր եկեղեցին, իր սեփականը չի սիրում։ Ուրեմն օբյեկտիվ իրականությունը սոսկալի վատ է, հայեր։ Ես որ խոսում եմ պեսիմիստ եմ, ինչ ասում եմ, ես անուղղելի վադատես եմ։ Անուղղելի վադատես եմ, որովհետև 40 տարի աշխատում եմ այս ազգի մեջ, 0.4% հաջողություն չեմ գրանցել։ Դες ասեց Սեթրագը, ասեց Սրբազանին հարգում են։ Սրբազանին հարգում են, բայց ով է լսում։ Ես են բանի ծեր կեսրարի նման եմ, հա, տան մեջ, որ փնթփնթում է, ճիշտ բաներ է ասում, ես լույսը վառած թողիկ, այնտեղ կատը թափավ, այնտեղ ճաշը սարացրիկ, այնտեղ յուղը փչացավ, հասկանում ես, բայց հարցները խնդում են քթի տակ, ասում են դե բիձա, հա, խոսում է։ Հարգում են, բայց, պապա ասում են, ոտները լվանում են, հիմա այդ է ինձ վերապահված հարգակ սրանի նման, ով է լսում։ Եթե ինձ լսող լիներ, հեղափոխությունը վաղուց պետք է լիներ։ Իշխանություն փոխելու ընդամենը ես 3 ճանապարհ գիտեմ, դուք եթե 4-րդը գիտեք, ասեք։ Այսօր ընդրություն, իբր թե կամ իբր թե ընդրություն կամ ընդրություն։ Երկրորդը հեղաշրջում, երրորդը ժողովրդական ապստամբություն, ուրիշ կա։ Կա ուրիշ, չկա։ Երեքն էլ անհնարին է։ Երեքն էլ անհնարին է։ Սուբյեկտիվորեն, օբյեկտիվորեն հնարավոր է։ Մի հատ վերանանք սենց բանի մեր իրականությունից հնարավոր է։ Բանը, որը սկսել էր Չալաբյանը հայաքվեն, մայաքվեն, եկել էր ստեղ ինձ էր բան անում։ Ես գնացի, ես չեմ հավատում։ Այո, Սրբազան, լավատեսություն։ Չէ, ես չեմ հավատում։ Ասեց ինչու չեք հավատում։ Նաև վեհապարի մոտ է եղել այդ բանը, վեհապարի մոտ եմ ասել։ Ասել եմ, որովհետև քո պատկերացումներ հայ ժողովրդի մասին գերագնահատված են։ Դու չես ճանաչում հայ ժողովրդին, հայ ժողովուրդ ասում։ Չես ճանաչում։ Դու շատ իդեալական պատկերացում ունես հայ ժողովրդի մասին։ Եվ ընդհանրապես հայ ժողովուրդը ինքը իր մասին շատ սխալ պատկերացումներ ունի։ Ինքը կարծում է ինքը ամենաիդեալական ժողովուրդն է։ Բայց ինքը ամենախայտառակ ժողովուրդն է, ամենահիվանդ, ամենաբուժման կարիք ունեցող, բայց իրեն ամենաառողջ համարող։ Ախտորոշումը ստեղ է, մինչև հայը չհասկանա, որ ինքը հիվանդ է, ոչ մի ձև չի բուժվի։ Հիմա 4 հոգի կհավաքվեք, կորոշեք, որ հիվանդ էինք, այդ 4-ը կդառնա 40, 40-ը կդառնա 400, 400-ը կդառնա 4000, այս ձևով է միայն բուժումը։ Այդ ճշմարտությունը, որ ասում է, ճշմարտությունը ճանաչեք, ասում Ավետարանը, ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Ոչ մի բան ազատ չի դարձնում մարդուն, բացի ճշմարտության ճանաչումից։ Մենք ստրգության մեջ ենք մեր կարծրատիպերի, ոչ թե այն իմաստով, որ այս իշխանությունն է օգտագործում կամ արևմտյան հասարակությունն է օգտագործում կարծրատիպերի, այլ մեր սեփական կարծրատիպերի, որը նաև մեր արվեստի, մշակույթի, գրականության մեջ է։ Մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, ուղղակի մեր բախտն էր ուրիշ, մեր բախտը ուրիշ է, այո, մեր բախտը ուրիշ էր, մենք պետք է լինեինք այս տարածքի ամենահզոր երկիրը, տվել էր Աստված այդ աշխարհագրությունը, տվել էր 300,000 ամրոց, 300,000 քառակուսի բնական ամրոց, տվել էր,
Բան մի բնիկ ազգ, որտեղ 4500 տարի ապրում է, կունենա 30000 քառակուսի կիլոմետր, եւ դա էլ հարց ունենամ, թե չունենամ։ Այս հիվանդությունը երբ պետք է մենք ախտորոշենք, որ ամբողջ 4500 տարվա մեջ մենք ընդամենը մի հատ Տիգրան մեծ, 2000 տարի անցել է Տիգրան մեծից, այ տղա, ուշքի արի։ 4500 տարվա մեջ մի հատ հայկիներ ունենք, հասկանում ես, մի հատ ավարայր, որը մեծ հարցագան է, իրականության մեջ մեծ հարցագան է, թե հաղթանակ է, թե հաղթանակ չի, եւ Սարդարապատ։ Մեծ հայրենականներ մեզ բան ենք անում, սեպագանացնում ենք, Ռայստագի կողքը քաչարի ենք բայ, դուք եղել ես Ռայստագի կողքը հսկայական սովետական բանակի իբրև փոքրիկ, գուցեև կարևոր վինցիկ, դու չես հաղթել Գերմանիայի, թե մենք հաղթել ենք, դու չես հաղթել Գերմանիայի, դու մասնակցել ես այդ հաղթանակին, լավ ես մասնակցել, մարշալներ ես տվել, գեներալներ ես տվել, մի գերագնահատիկ ես, մի գերագնահատիկ ես, քո գերագնահատելու արդյունքն է այն, որ Նիկոլն այսօր քո ղեկավարը, եւ Նիկոլը մի ճիշտ բան արեց, կամ լավ բան չարեց, լավ չէ, էլի ճիշտ, ցույց տվեց մեր էությունը, բայց մենք չենք ուզում համաձայնվել, որ դա մեր էությունն է, ասում ենք չէ, դավադրություն էր, Թուրքական գործարքներ, եթե գիտեիք բազգային անվտանգություն չունենայիր, ու երբ որ դու մի ազգ ես, որ $100 կարա քո սպան ծախվի, ինչքան ուզում ես ասա, բանակս ես, լավ հորոսներ ունեցել ենք, լավ գեներալներ ունեցել ենք, լավ սպա ունեցել ենք, բայց բանակը պարդված, ջախջախված բանակ է այսօր, չենք ուզում ընդունել, Ինչ չենք ուզում ընդունել, որ մեր բանակը այսօր պարդված, ջախջախված, հուսալքված, բարոյալքված։ Էնա խոսում է մարդը, ասում է, չէ, Նիկոլ, ասում է 50% է, 50%-ը փախնում է բանակից, ազատվում է, զանազան պատճառներով։ Այստեղ Նիկոլն է մեղավոր, Նիկոլն է դասավորում 50%-ի բանակից փախնելը։ Իմ մտերիմները առանց ամաչելու, գիտեն իմ կեցվածքներ բաններ, իմ մտերիմներ առանց ամաչելու դեմ նստում են, ասում են, որ իմ տղեն բանակ պիտի չգնա Սրբազան։ Ամոթանք եմ տալիս, ես եմ անում եւ արին։ Չպիտի գնա Սրբազան։ Ում է պետք Սրբազանի այդ հարգանքը։